պետական շնորհակալագիրը ֆորտունա հեռուստաընկերությանը, հրդեհներ Լոռումարզյան տարային ու չոր խոտածածկ տարածքներում։ Լոռումարզային փրկարարական վարչությունն աշխատում է ծանրաբեռ նվազ ռեժիմով։ Կառավարությունը 240 միլիոն դրամ է հատկացրել Լոռումարզում ուժեղ կամ հետևանքների վերացման համար։ Լոռումարզում անցկացվող քաղաքացիական դիրքորոշման հետազոտության հերթական փուլը պատկերը բացահայտում է Ալավերդիում։ Քաղաքային երթուղին սպասարկող կազմակերպություններն այս օրերին ամեն բանանում են ապացուցելու, որ իրենք առավել որակյալ ծառայություններ կարող են մատուցել վանաձորցիներին։ Այսօր իրականացվել է փոխադրամիջոցների տեխնիկական զննում, կան դժգոհություններ։ Եվ օրվա համայնքը Սվերդլով օրակարգային խնդիրներին անդրադառնում է մոլորակը։ Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը։ Բարև ձեզ։ Եվ այսպես այսօր Ֆորտունա Լոռումարզային հեռուստաընկերությունը այցելել Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռումարզային կենտրոնի համակարգող Վահե Դոխոյանը։ Վերջինս նույն հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի համակարգող Կարեն Ավաքյանի անունից հեռուստաընկերության տնօրեն Կարեն Աշրակյանին շնորհակալագիր է հանձնել ոսկեաշուն ուսանողական փառատոնի կայացման աջակցելու և երիտասարդական նախաձեռնություններին մշտապես սատարելու համար։ Հեռուստաընկերության տնօրենը ևս շնորհակալություն է հայտնել ուշադրության համար և նշել, որ Ֆորտունա Մարզային այսուհետ ևս իր ներդրումն է ունենալու երիտասարդների կյանքն ակտիվացնելու ուղղված բոլոր նախաձեռնությունների իրականացման գործում։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռումարզի մի շարք համայնքներում արդեն մի քանի օր է հրդեհներ են բռնկվել անտառային ու չոր խոտածածկ տարածքներում։ Լոռումարզային փրկարարական վարչությունը լայնածավալ աշխատանքներ է իրականացնում հրդեհների մարման համար, սակայն ստացվում են նորանոր ահազանգեր։ Ճգնաժամային կառավարման կենտրոնից հորդորում են չայրել չոր խոտածածկ տարածքները, քանի որ կրակը տարածվում է այրելով նաև անտառածածկ տարածքները։ Մի դեպքում նոր վնասներ են հասցվում մարզին, մյուսում կառավարությունը գումար է հատկացնում քամիների հետևանքները վերացնելու համար։ Մեր մարզին հատկացված գումարը կազմում է 240 միլիոն դրամ, որից 108 միլիոն դրամով աշխատանքներ կիրականացվեն մարզկենտրոն Վանաձորում։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը և Լոռումարզ պետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը տեղեկացրին, որ Հայաստանի կառավարությունը նոյեմբերի 12-ից 14-ը Լոռումարզում քամու հետևանքների վերացման համար տրամադրել է 240 միլիոն դրամ։ Նախնական տվյալներով Վանաձոր քաղաքին տրամադրվել է շուրջ 108 միլիոն դրամ, որից 60 միլիոն դրամը հատկացվել է սուբվենցիաների և շենքերի ու շինությունների կապիտալ վերանորոգման համար, իսկ մնացած 48 միլիոն դրամը հատկացվել է բազմաբնակարան շենքերի և մասնավոր հատվածի տների վնասների փոխհատուցման կամ վնասների վերացման համար։ Այժմ պարզ չէ, թե ինչպես են իրականացվելու հատկացումները՝ գումարային, թե շինանյութի տեսքով։ Քաղաքապետի խոսքով առաջնային ընտրությունը տրվելու է սոցիալապես անապահով ընտանիքներին։ Մենք ուրեմն հանձնաժողովների միջոցով կսկսենք այս խնդիրների լուծումը և հետագայում նաև հաշվետու կլնենք և կառավարության առաջ և մեր համայնքի ազգաբնակչության առաջ։ Վանաձորի քաղաքապետարանում ստեղծված հանձնաժողովի ևս մեկ անգամ կիրականացնի համապատասխան ուսումնասիրությունը վնասների հետևանքների վերացման համար։ Հատկացումների բաշխման ապահովումն իրականացնելու է երկու հանձնաժողովներ՝ մարզային և քաղաքային։ Այն քաղաքացիները, ում անշարժ գույքը նոյեմբերի 12-ից 14-ը քամու հետևանքով կրել է վնասներ, կարող են դիմել Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների և բնակարային տնտեսության բաժին։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռումարզում անցկացվող քաղաքացիական դիրքորոշման հետազոտության հերթական փուլը պատկերը բացահայտում է Ալավերդիում։ Մանրամասները տեսանյութում են։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրակրվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098 458 468 կամ 0322 466 06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Ֆորտունա Լոռումարզային հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ fortunativiket.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները պարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռումարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրակրվեի հետ։ Հետազոտության 7-րդ փուլում հարցում է անցկացվել Ալավերդու մի շարք թաղամասերում։ Հարցումներին մասնակցել է 70 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրակրվեին, թե ոչ։ Հարցվածներից 74.3%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրակրվեին, իսկ 14.3%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 11.4%-ն էլ դեռևս չի կողմնորոշվել, կգնա հանրակրվեին, թե ոչ։ Սահմանադրական ընտրություններին դուք գնալու եք։ Գնալու եմ։ Ինչ կարծիք ունեք, պետք են մեծ փոփոխություններ։ Անպայման, շատ։
Դե ոչ չի կարող, նա չի կընտրում էլի։ Չէ, եկածելն եմ չեմ, ինձ ոչ այոն է պետք, ոչ ոչ։ Հասկանալի։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 57.8%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 21%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 11.5%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացների մասին, իսկ 5.8%-ն էլ գաղտնի է պահել իր դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Դեք գիտեն անայբալա, ես ինչ գիտենամ, փող պետք է թե պետք չի։ Մեկնացմա լավ է, մեկնացմա վատ է։ Չեմ որոշել, որոշեմ առաջ դեմ հլալել։ Բացատրում եմ բաներն ան։ Դուք էլ լսում եք։ Ես էլ լսում եմ, դենակ որ կողմը կլի։ Ընդունելի, այն կողմն էլ կնա։ Շնորհակալություն։ Այժմ վերադառնանք Վանաձոր։ Քաղաքային երթուղին սպասարկող կազմակերպություններն այս օրերին ամեն բանանում են ապացուցելու, որ իրենք առավել որակյալ ծառայություններ կարող են մատուցել վանաձորցիներին։ Այսօր իրականացվել է փոխադրամիջոցների տեխնիկական զննում, կան դժգոհություններ։ Մանրամասները տեսանյութում են։ Վանաձորի ներքաղաքային 20 երթուղու սպասարկման այս տարվա մրցույթին հայտ ներկայացրած 21 կազմակերպություններից մեքենաների զննման ու գնահատմանը մասնակցում էին առաջինից 7-րդ երթուղիները։ Ստուգվում էին արգելակները, ղեկային համակարգը, լուսազդանշանային միջոցները եւ էլեկտրասարքավորումները, դռների փականների հուսալիությունն ու ամրությունը, արտաքին տեսքն ու ապակիների վիճակը, ինչպես նաեւ ուղևորասրահի կահավորումն ու հարմարադասումը, անվադողերի մաշվածության աստիճանն ու կառուցվածքային փոփոխությունները։ Զննման փուլին նախորդել էր հայտերի եւ փաստաթղթերի փաթեթների պատասխանությունը ստուգող նիստը։ Ինչպես նկատեց ստուգող հանձնաժողովի նախագահ Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար Գագիկ Սիմոնյանը, այս տարի մրցակցություն կա առաջին երթուղու սպասարկման համար դիմաց կազմակերպությունների միջև։ Սիմոնյանը սա որպես դրական տեղաշարժ որակեց։ Մրցույթը, եթե մինչև այդ առանց մրցակցության էր լինում, այսինքն յուրաք ամեն մի երթուղու հավակնորդ կազմակերպություն մեկն էր լինում, մի հայտ էր լինում, այս անգամ արդեն ոնց որ թե մի փոքր դրական տեղաշարժ կա եւ առաջի համար երթուղում երկու հայտեր ներկայացված։ Ըստ օրենքի ներկայացված փոխադրամիջոցները պետք է արտադրված լինեին ոչ վաղ, քան 2022 թվականը։ Մինչդեռ ինչպես մրցակցող երկու կազմակերպությունների, այնպես էլ մյուսների երթուղային տաքսիները 2008-ից 2010 թվականների արտադրության էին։ Ժամկետի խախտումով մեքենաներ չկային ներկայացված, անսարք մեքենաներ այսօրվա զննության արդյունքում գոնե ես չտեսա եւ երեւի ովքեր ներկա են նրանք էլ չտեսան ոչ մի երթուղու, բայց մեքենաների արտաքին վիճակը իրարից բնականաբար տարբերվում էր։ Իդիվ ստուգման ներկայացված մյուս երթուղային տաքսիների երթուղին սպասարկել ցանկացող կազմակերպությունները ներկայացրել էին նոր մեքենաներ։ 6 երթուղի ենք սպասարկել մինչև հիմա, այս մրցույթին որոշել ենք լայնացնել մեր ծավալը, որոշել ենք նաև թիվ առաջի համարի մրցույթին մասնակցենք եւ նոր մեքենաներ ենք ձեռք բերել, մասնակցում ենք, մնացածը արդեն թող հանձնաժողովը որոշի, ամփոփի։ Իմ կազմակերպությունը այս տարիների ընթացքում, վերջին 7-8 տարիների ընթացքում միակ կազմակերպությունն ա եղել, որ ներդրում արել հասարակական տրանսպորտի բնագավառում, այդ մեքենաները, որոնք ներկայացվեցին, ժամանակին բոլորը ձեռք են բերել նոր սերվիզից, ասենք։ Բարքա վերցեր կազմակերպությունը ձեռք բերել եւ ինչեւ որ սահագործում եղել են լավագույն մեքենաները։ Ձեր ներդրումը ինչքան է եղել կոնկրետ այս վերջին տարիներին, քանի նոր մեքենա է դրել։ 15 մեքենան էլ նորա ձեռք բերվել։ 15 մեքենան, ասենք վերջի 6 հատը 11 թվին նախորդ մրցույթից առաջ, այն մնացածը այն մի մրցույթից առաջ։ Մրցույթին մասնակցող կազմակերպություններից մեկի դիկտի ՍՊ-ի ղեկավարի պնդմամբ մրցույթի ընթացքում կեղծիքներ այնուամենայնիվ եղել են։ Արդարությունները տեղի են ունեցել մինչև մրցույթը, իսկ այս ընդհանրը ֆարս է, որոնք ցանկանում են արտաքին դիտորդների համար, ասենք լրատվամիջոցների եւ մարդկանց համար ֆորմալ այդ օրինականությունը ապահովել։ Շուրջ 4 վարորդի ես տեսա, որ նրանք ասենք 8 համարի երթուղի վարորդ էր, այնտեղ ավտոբուսի վարորդ էր։ Գիտեք, խախտում է նրանով, որ եթե այսօր այդ վարորդը 8 երթուղում վարորդա վարում է, հիմա ես չգիտեմ, երբ որ 8-րդ երթուղը, ասենք, կամ այսօր ավտոբուսների մրցույթ չկա,
ժամանակը գա, որ ներկայացնեն, այդ նույն վարորդը ընդեղել պտի ներկայանա, եթե ներկայանա, դա արդեն ինքնստիքյան խախտում է։ Խախտումների մասին ներկայացվող տեղեկությունները, սակայն, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարը հերքում է։ Վարորդը այսօր կարող է աշխատել մի կազմակերպությունում, վաղը չաշխատել։ Կարող է վաղը տեղափոխվի մի այլ կազմակերպություն։ Ոչ մի պարտադրանք չկա, որ եթե մի վարորդ ընդունվեց մի տեղ աշխատանքի, կամ ընդհանրապես մարդը ընդունվեց աշխատանքի, վերջ, ողջ կյանքը կապում է այդ գործատուի հետ։ Կոնկրետ ես, որ մասնակցել եմ նաև նախորդ մրցույթներին տարիներ առաջ, նման բան չնկատեցի, որ վարորդի նկատմամբ կասկածեր հայտնվում, նրանց փաստաթղթերը ստուգում էի և ամբողջությամբ նրանց տվյալները համապատասխանում էին, որ եթե այդ մեքենան երթուղում շահագործվի, նա կարող է վարել մեքենան։ Թափանցիկությունը առավելագույն էր պահված, առավել ևս, որ թաքցնելու ոչինչ չկար։ Միկրոավտոբուսների ստուգումներ կանցկացվեն նաև առաջիկա երկու օրերի ընթացքում, ապա կամփոփվեն արդյունքները։ Ի դեպ, այս տարի ուղևորը փոխադրում իրականացնող կազմակերպությունների մրցույթի պայմաններում լրացումներ են արվել, որոնց համաձայն, օրինակ, չվացուցակի ժամերին չսպասարկելու, դեղին հիմնագույն համարանիշերով կահավորված միկրոավտոբուսներով սահմանված փոխադրավարձով չերթևեկելու և այլ խախտումների համար նախատեսվելու են 50-100,000 դրամի չափով տուգանքներ։ Պայմանագրերով սահմանվելու է գագաթնա ժամերի և երեկոյան ժամերի սպասարկման ժամանակամիջոցը, ինչպես նաև փոխադրավարձի չափը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Բանաստեղծուհի Սոնա Վանը պատվոգիր և դրամական պարգև է հանձնել Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի ղեկավար Մանվել Միկոյանին։ Անի Հարությունյանն է պատմում։ Գյումրիի արվեստի ակադեմիայի դահլիճում տեղի ունեցավ ԱՄՆ-ում բնակվող բանաստեղծուհի և նարցիս գրական գեղարվեստական մշակութային հանդեսի հիմնադիր և գլխավոր խմբագիր Սոնավանի «Լիբրետո անապատի համար» և «Չընդհատված Շահրեզադե» գրքերի շնորհանդեսը։ Միջոցառման ընթացքում գրական ակտիվ գործունեության և նարցիս հանդեսի հետ տասնամյա համագործակցության համար Սոնավանի կողմից պատվոգրի և դրամական պարգևի արժանացավ Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի նախագահ Մանվել Միկոյանը։ Այս անգամ Սոնավանը Հայաստանը ժամանել լավ առիթով իր գրքերի, երկու գրքերի շնորհանդեսներ Գյումրիում արվեստների ակադեմիայի դահլիճում տեղի ունենալու, և ինքը հրավիրել է նաև ինձ այդ միջոցառմանը մասնակցելու, և այդ միջոցառման ընթացքում իր խոսքն ավարտելուց հետո ինձ և Հայաստանի գրողների միության Շիրակի բաժանմունքի նախագահ Անդրանիկ Կարապետյանին երկուսիս էլ այդ մրցանակը շնորհեց։ Ուշադրությունը պարտավորեցնող է, սակայն գնահատված լինելը թերևս ամենակարևորն է, նշեց Մանվել Միկոյանը։ Լուսաբանումից ես դժգոհելու բան չունեմ, Փառք Աստծո, իմ գործընկերները միշտ էլ ուշադիր են եղել, հատկապես Ֆորտունա հեռուստաընկերությունը միշտ էլ ուշադիր է եղել և մեր գրական միջոցառումները լուսաբանելու առումով և նման պարգևների մրցանակների արժանանալու դեպքում հանրությանը տեղյակ պահելու հաղորդումներ պատրաստելու համար իհարկե մյուս լրատվամիջոցներից նույնպես գոհ են, բայց Ֆորտունան առանձնապես ավելի շատ է լուսաբանում մեր գրական միջոցառումները, որի համար ես շնորհակալություն եմ հայտնում։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզի Սվերդլով համայնքում գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է և լուսավորության հարցը։ Համայնքում չկա հակակարգտային կայան, գյուղտեխնիկայի սակավությունը ևս անդրադառնում է գյուղատնտեսության զարգացման վրա։ 1300 բնակիչ ունեցող համայնքում չկա ոռոգման ցանց, գյուղում կա 300 բնակիչ։ Համայնքում կա դպրոց, նախադպրոցական ուսումնական հաստատություն լավ վիճակում, մշակույթի տուն գյուղում չկա, երիտասարդների զբաղվածության հարցը ևս ուշադրության կարիք ունի, բնակիչները զբաղվում են հողագործությամբ և անասնապահությամբ։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո առաջարկում եմ ծանոթանալ նաև սպասվող եղանակային կանխատեսումներին իմ գործընկեր Անի Մարուկյանի մեկնաբանմամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։
Ալ նախադեպակցիա Բորժոմի պալաս 4-աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար։ Երեք անգամ յասնունդ, անհրաժեշտ և որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ։ Ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր։ Եվ այս ամենն ընդհանրապես 17,000 դրամ մեկ օրվա համար։ Ակցիան գործում է մինչև ամանորյա դոները։ Զանգահարեք ուղղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը, ինչպես նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոյեմբերի 27-ին օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 15 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Տաշիրում գիշերը սպասվում է 3, ցերեկը կբարձրանա մինչև 11 աստիճան։ Ալավերդիում գիշերային ժամերին կանխատեսվում է 6, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 3, ցերեկը մինչև 12, Ստեփանավանում սպասվում է 1 աստիճան ցրտից մինչև 13 աստիճան տաքություն։ Վանաձորում գիշերը կսպասվի 5, ցերեկը մինչև 16, իսկ համարյա քաղաքում 2 աստիճան տաքություն, ցերեկը մինչև 11 աստիճան։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 27-ից 28-ին 30-ից 3-ը, դեկտեմբերի 1-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 29-ի օրվա երկրորդ կեսին 30-ի գիշերը, դեկտեմբերի 1-ից 3-ը սպասվում են տեղումներ։ Քամին հարավարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ 27-ի և 29-ի առանձին վայրերում հնարավոր է քամուր գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 29-ի գիշերը և 30-ից 3-ը կբարձրանա 2-ից 3, 29-ի և դեկտեմբերի 1-ից 3-ը կնվազի 3-ից 4 աստիճանով։ Երևանում նոյեմբերի 27-ից 28-ին 30-ից 3-ը և դեկտեմբերի 1-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 29-ի օրվա երկրորդ կեսին 30-ի գիշերը, դեկտեմբերի 1-ից 3-ը սպասվում է անձրև։ Նոյեմբերի 27-ից 29-ին հնարավոր է քամուր գնացում 16-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Եվ մեկ եղանակային լուր աշխարից։ Բրազիլիայի արևմուտքում Պերոյի հետ սահմանին 6.4 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել։ Այս մասին հայտնում է ԱՄՆ-ի երկրաբանական ծառայությունը։ Ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը ընկած է եղել Տարաուկարա համայնքից 130 կմ հարավ-արևմուտք։ Օջախը եղել է 603.9 կմ խորության վրա։ Եղանակային կանխատեսումները այսօր այսքանն էին։ ԱՄՆ-ին բարիք ձեզ։ Ցտեսություն։